Ողջույն, Մեդմեդիայի տաղավարում կնոջ առողջություն հաղորդաշարն է։ Ես Սյուզի Ասատրյանն եմ, իմ հյուրը մանկաբարձ գինեկոլոգ Անի Երեմյանը։ Բարև ձեզ, բժշկուհի։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հերթական անգամ մեր տաղավարում գտնվելու համար։ Այսօր եկեք անդրադարձ կատարենք գինեկոլոգի աշխատանքին, ով է գինեկոլոգը եւ առհասարակ ովքեր են դիմում, որ տարիքի կանայք։ Շատ ակտուալ թեմա եք ընտրել, քանի որ հաճախ մարդիկ չգիտեն գինեկոլոգը ինչով է զբաղվում, դա կնոջ առողջության պատասխանատու մասնագետն է։ Գինեկոլոգի շահառուները դրանք բոլոր աղջիկները եւ կանայք են, այսինքն այն միֆը, որ աղջիկները գինեկոլոգի պետք է չդիմեն, դա սխալ է, եւ պետք է դիմեն եւ կանայք եւ աղջիկները, եւ եթե ունեն ախտանիշներ, եւ եթե ուղղակի պետք է գան ստուգումների, ասեմ նույնիսկ, որ գոյություն ունի մասնագիտության մեջ մանկական գինեկոլոգ, այսինքն աղջիկները նույնիսկ մինչեւ սրահասուն տարիքը, իրենց մինչեւ դեռահասության տարիքը ունենում են խնդիրներ գինեկոլոգիական, ինչի պատճառով անհրաժեշտություն է լինում դիմել մասնագետի։ Այս շատ կարևոր է, բժշկուհի, այս պահը բարձրաձայնել, որպեսզի ծնողները տեղեկացված լինեն, որ աղջիկ երեխային գինեկոլոգի մոտ տանելը ամոթ չէ եւ շատ դեպքերում անհրաժեշտ է։ Իհարկե, իհարկե, դա պարտադիր է, այսինքն յուրաքանչյուր ուշադիր ծնող, ով ում համար միևնույն չէ իր երեխայի առողջությունը, շատ հետևողական է լինում եւ պետք է ճիշտ տանել այդ քայլերը, սկսած սեռական դաստիարակությունից, այսինքն երեխային բացատրել, թե ինչ է դաշտանային ցիկլը, երբ պետք է երեխան այդ աշտանային ցիկլը իր մոտ սկսի, ինչ ախտանիշներ են լինելու այդ ցիկլի ընթացքում, որ երեխան չվախենա, չշփոթվի, չխառնվի, որովհետև հիմնականում դրանք լինում են դպրոցական տարիքի աղջիկներ, ու աշտանային ցիկլը մենարխ են, այսինքն առաջին կարող է սկսվել հենց դպրոցում, եւ պետք է, որ երեխան ճիշտ կրթություն եւ դաստիարակություն ստանա տանը, ամեն ինչ սկսվում է տանից, եւ եթե ծնողը լինի ուշադիր, հետեւողական, ապա կմեծացնի առողջ բալիկ։ Բայց երբեմն ծնողների շրջանում, այլերի շրջանում կարող ենք նկատել, որ կա ինչ-որ մտավախություն չամուսնացած աղջկան գինեկոլոգիական հետազոտության տանելը։ Ինչու է նման թյուր կարծիք ձևավորված, միգուցե տեղեկատվական բաց է։ Տեսեք, չեմ ամաչի խոսել եւ ձեր հարթակը կօգտագործեմ դրա մասին բարձրաձայնելու։ Հայաստանի Հանրապետությունում կուսաթաղանթը դարձել է ֆետիշ եւ բոլորը միայն դրա մասին են մտածում, ոչ ոք չի հասկանում, որ կուսաթաղանթը բնությունից մեզ տրվել է այն պատճառով, որպեսզի դա լինի պաշտպանական, քանի որ հեշտոցը դա բաց համակարգ է, եւ կուսաթաղանթը հնարություն է տալիս մանրերից, միկրոբներից եւ բակտերիաներից պահպանել եւ պաշտպանել հեշտոցը, բայց երբ հարց է առաջանում հետազոտման, առողջության, անհրաժեշտության եւ դրա պարտադիր լինելու, չի կարելի ընտրել ուղղակի կուսաթաղանթի եւ առողջության միջև, էլի դա ուղղակի ոնց ասեմ, ծիծաղելի է, դա խոսում է մեր անգրագիտության մասին, որովհետեւ դա ոչ թե մենք ավելի առաջ ենք նայում կամ մենք ավելի արևմտամետ ենք կամ չգիտեմ ինչ ենք, ոչ, բայց կան հստակ հարցեր եւ խնդիրներ, որոնց ժամանակ պետք է հասկանանք, որն է ավելի կարևոր։ Եվ դա չի նշանակում, որ եթե աղջիկը կույս է, ապա անհրաժեշտություն չունի հետազոտությունների, ոչ, այնտեղ կարող են լինել դաշտանային ցիկլի խանգարումներ, որոնք որ միայն զննումներով չեն արվում, այսինքն կոնկրետ անալիզներ գոյություն ունեն, հորմոնալ անալիզներ, տարբեր էխոսկոպիաներ, որոնք եւս հնարավոր է իրականացնել կույս աղջիկներին, դա չի նշանակում, որ եթե աղջիկը սեռական կյանքով չի ապրում, ապա գինեկոլոգի անհրաժեշտություն չունի։ Բայց բժշկուհի, կա մտավախություն, որ այդ հետազոտությունների ընթացքում հնարավոր է վնասվի հենց կուսաթաղանթը։ Հարցը հենց ծնողներին է մտահոգում։ Տեսեք, եթե անհրաժեշտություն կա հենց կուսաթաղանթը բժշկական ցուցումներով հատել եւ իրականացնել միջամտություն, բնականաբար դրա մասին տեղեկացվում է ծնողներին, աղջկան, բայց եթե ուղղակի աղջիկը եկել է պրոֆիլակտիկ զննման, իհարկե դա պատահաբար կուսաթաղանթը վնասել դա հնարավոր չէ, որովհետև կուսաթաղանթը շատ առազգական օրգան է։ Լավ, բժշկուհի, շնորհակալ եմ, այս պահին առաջարկում եմ մեր գործընկերների պատրաստած տեսանյութը դիտել, հասկանանք մեր քաղաքացիները որքանով են տեղեկացված, առհասարակ դիմում են գինեկոլոգի թե ոչ։ Շատ լավ։ Գինը առանց գանգատի պետք է արդյոք դիմի գինեկոլոգի։ Այո, ես հավատացած եմ, որ ինչ որ ասենք 3 ամիսը մեկ կախված կանանց տարիքից ելնելով
դրա անհրաժեշտությունը կա, որ անպայման մինիմումը ստուգման համար դիմի գինեկոլոգին, այո, անպայման։ Իսկ երիտասարդ աղջիկները։ Նույնպես երիտասարդները կախված, գիտեք, մի քիչ էլ ավել երևի տարիքից կախված է։ Ամեն դեպքում ես հավատացած եմ, այո, հիմա այդ հաճախականությունը, որ ինչպես կլինի, էդի արդեն կախված է տարիքից, երևի ավել երիտասարդ կանանց մոտ, ասենք տարին երկու անգամ, իսկ ավել բարձր հասակում երևի ավել շուտ-շուտ։ Վերջին անգամ երբ եք դիմել գինեկոլոգի։ Ես ինքս անձամբ 4-5 ամիս առաջ երևի։ Այո, կարծիքով որ այո։ Գոնե տարին մեկ անգամ կարելի է։ Դուք պրոֆիլակտիկ զնում ասում եք գինեկոլոգի մոտ։ Որ ճիշտ ասեմ, չէ, բայց ես ճիշտ ասար, խորուր տալիս եմ, որ պետքա գնամ, բայց չեն գնում։ Մոսոր մեր հայ կանայք իրենց չեն հետևում, որ ասում ավանը հասում ամենավերջի կետի նոր, բայց սխալա։ Ըս ձեզ կինն առանց գանգատի պետք է արդյոք դիմի գինեկոլոգի։ Բնականաբար այո, գոնե տարվա մեջ մեկ անգամ ցանկալի է, որպեսզի կոնկրետ խորհրդատվություն ստանա։ Իսկ երիտասարդ աղջիկները։ Նամանավանդ այո։ Դուք պրոֆիլակտիկ զնում անցնում եք գինեկոլոգի մոտ։ Պարտադիր տարվա մեջ գոնե մեկ անգամ, դա հստակ է, եթե ոչ մի խնդիր չունես, բնականաբար գոնե մեկ անգամ պիտի դիմես, իսկ եթե որևէ խնդիր հայտնաբերվում է, բնականաբար արդեն բժշկի ցուցումով ըստ իր գրած օրերի պիտի հաճախես։ Կինը առանց գանգատի կարող է դիմել գինեկոլոգի։ Հայաստանում ոչ։ Ինչու՞։ Դե չգիտեմ, միչև չհասնի կոկորդին չի է գնում։ Դուք վերջին անգամ երբ եք դիմել։ 14 թվականին։ Ձեզ երիտասարդ աղջիկները չպետք է դիմեն գինեկոլոգի։ Պետք է դիմեն, պետք է բոլորն էլ դիմեն։ Ըստ ձեզ կինը կարող է առանց գանգատի դիմի գինեկոլոգի։ Անպայման։ Տարին մեկ անգամ, պայն երկու անգամ առանց գանգատի, որ եթե թաքուն ինչ-որ թաքնված հիվանդություններ լինեն, գոնե նախորոք արդեն դիագնոզը դրվի։ Իսկ երիտասարդ աղջիկները։ Բոլորը, երբ որ արդեն դաշտանային ցիկլը սկսվում է աղջկա մոտ, պետք է ինքը արդեն պարբերաբար ստուգման գնա։ Դուք վերջին անգամ երբ եք դիմել։ Վերջին անգամ դիմել եմ հոկտեմբերի 4-ին, որով կարող եմ ասել։ Կինը ըստ ձեզ առանց գանգատի պետք է դիմի գինեկոլոգի։ Այո, ինձ թվում է ամեն տարի ստուգումներ պետք է, կարևոր են, որ գնա դիմի, թեկուզ եթե առողջական խնդիր էլ չունենա։ Իսկ երիտասարդ աղջիկները։ Այո, ոչ մի տարբերություն։ Վերջին անգամ երբ եք դիմել գինեկոլոգի։ Ինձ թվում է անցած տարի։ Կինը երբ պետք է դիմի գինեկոլոգի։ Սա շատ կարևորագույն հարցերից է ու կարծում եմ պարտադիր ամենաքիչը տարին երկու անգամ, իսկ եթե ինչ-որ խնդիր է բացահայտված լինում կամ կարեք է լինում ավելի հաճախ, ուրեմն ավելի հաճախ։ Իսկ երիտասարդ աղջիկները։ Տարբերություն չեմ տեսնում, թյուր կարծիքներ կան, հա, այդ հենց այդ առումով բժշկին դիմելու մասին, բարբերաբար այո, անհրաժեշտ է նաև աղջիկներին։ Կինն առանց գանգատի պետք է դիմի գինեկոլոգի։ Իհարկե։ Իսկ երիտասարդ աղջիկները։ Բոլորը։ Հա։ Որովհետև նախորոք ավելի ճիշտ է, քան սպասեն հասնի վերջին ցավը, հետո նոր դիմեն։ Պետք է որ առողջ լինեն, աղջիկ ջան, դրա համար հաճախակի այցելել բժշկի։ Դուք պրոֆիլակտիկ զնում անցնում եք գինեկոլոգի մոտ։ Ես թամբալացել եմ, բայց կարևոր է անցնել։ Հա, տարին մեկ անգամ գոնե պարտադիր է, դա պետք է անցնել։ Այո։ Կարծես ուրախալի է, այո, կանայք միանշանակ կողմ են պրոֆիլակտիկ բուժզննում անցնելուն, այո, բժշկուի ձեր փորձից ելնելով, ինչ կասեք, որքան ժամանակը մեկ պիտի կինը պրոֆիլակտիկ բուժզննում անցնի։ Ես ուզում եմ առատառնալ նախ հարցումներին, շատ ուրախացնող է, որ ոչ մի սխալ պատասխան չհնչեց, բոլորը խրախուսեցին, թե աղջիկների եւ թե կանանց բարբերաբար այցերը գինեկոլոգի, դա նշանակում է, որ այն լուսավորչական աշխատանքը, որ իրականացնում են թե գինեկոլոգները, թե պատկան մարմինները, նպատակին ծառայել է, եւ կանայք գիտեն, որ պետք է այցելեն։ Ուրիշ հարց է, այցելում ենք թե ոչ, դա եւս մշակույթի հարց է, ինձ թվում է տարիների ընթացքում կկարողանանք սովորեցնել, որ մեր առողջությունից կարևոր ոչինչ չկա, եւ այո, տիրապետում ենք ինֆորմացիային, բայց պրակտիկայում եւս պետք է իրականացնենք, այսինքն այցելենք։ Ինչ վերաբերում է հարցու պատասխաններին, ապա ասեմ, որ ճիշտ են
Տարին 1-ից 2 անգամ պետք է այցելել գինեկոլոգի, անցնել հետազոտությունները։ 40-ից բարձր կանայք արդեն պետք է անցնեն անպայման արգանդի վզիկի պապ հետազոտություն, դա էքզոենդոցերվիքսի հետազոտությունն է, ինչ իրենից ներկայացնում է արգանդի վզիկի քաղցկեղի հայտնաբերման վաղ նշան, շատ կարևոր է։ Դա անվճար ծրագրեր, իհարկե, իհարկե դա սկրինինգային ծրագրեր են, այսինքն յուրաքանչյուր կին իրավունք ունի իր գրանցված պոլիկլինիկայում գնալ եւ անցնել այդ հետազոտությունը, եւ եթե ռեալ ու պատշաճ ճիշտ ձևով իրականացվել է հետազոտությունը եւ պատասխանը նորմայի սահմաններում է, ապա կինը այդ անալիզը կարող է կրկնել 3 տարի անց։ Դա նոր guideline-ներն են, նոր ուղեցույցներն են, որտեղ ասում են, որ եթե ամեն ինչ նորմալ է, ապա պապ քսուկ տարին 1 անգամ կամ 6 ամիս 1 անգամ հանձնելու կարիք չկա, բավարար է կրկնել 3 տարին 1 անգամ, սակայն պետք է հստակ հասկանանք, եթե մենք մեզ մոտ առաջանում են գանգատներ, այսինքն արտադրություն, ցավ, սեռական հարաբերության ժամանակ ցավ, կոնտակտային արյուն սեռական հարաբերությունից հետո, կամ դաշնային ցիկլից դուրս արյուն, մռմռոց, դիսկոմֆորտ, ապա այդ ժամանակ չենք սպասում, ասում դե լավ, ինձ ասել են 3 տարի, արդենից կա այդ ամենը ազդակ է, եւ պետք է միանշանակ դիմել բժշկի եւ հասկանալ, թե պատճառը որն է։ Ժշկույս, ծնդաբերությունից հետո, որքան ժամանակ հետո պիտի կինը հետազոտվի և արդյոք պարտադիր է։ Տեսեք, ծննդաբերությունից հետո մանկապարտեզ գինեկոլոգը ճիշտ խորհուրդներ տալով կնոջը, ճիշտ ուղղորդելով, պետք է այստեղ շատ կարևոր է կնոջը բացատրել իհարկե ընտանիքի պլանավորման մասին, այսինքն պետք է կինը հասկանա, որ այն փաստը, որ կերակրման ընթացքում ես չեմ հղիանա, դա այդպես չէ, մենք խոսել ենք հենց այդ թեմայի մասին, ինչպես պաշտպանվել եւ չհղիանալ։ Այս շրջանում շատ կարևոր է կանանց տեղեկացնել, որ կերակրումը ձեզ չի պաշտպանում հղիությունից, եւ նրանք եթե չեն պլանավորում բալիկ, իսկ մենք խորհուրդ ենք տալիս, որ ծննդաբերությունից 2 տարի անց կինը նորից հղի լինի, եթե չի պլանավորում բալիկ, ապա պետք է ճիշտ պահի կանոնները, որպեսզի նորից հղիություն չգրանցի։ Խորհուրդը դա է։ Բնականաբար արդեն ծննդաբերությունից հետո եւս կախված գանգատներից, եթե կինը ունեն 1 գանգատներ, միանշանակ պետք է դիմի գինեկոլոգի։ Առհասարակ կանացի խնդիրները բժշկուի լուր են գալիս, թե միշտ ինչ-որ ախտանշան լինում է այդուհանդերձ։ Տեսեք, նայած ինչ խնդիրների մասին ենք, հա, խոսում, եթե խոսում ենք բորբոքային հիվանդությունների մասին, ապա ինչպես մենք նշեցինք, կնոջ հեշտոցը դա բաց համակարգ է, եւ շատ հաճախ հետանցքից նույնիսկ հեշտությամբ մանրաներ կարող են թափանցել եւ առաջացնել այդ դիսկոմֆորտի ախտանիշները։ Եթե խոսենք այսպիսի բորբոքային հիվանդությունների մասին, արյան տեսքով արտադրությունների մասին, այս ամեն ինչը մեր համար կարմիր դրոշակներ են, ախտանիշներ են, որոնց տեսնելու դեպքում կինը պարտադիր դիմում է, սակայն ունենք նաև քաղցկեղ, որը որ կանանց պարագայում, եթե դա ծվարանի քաղցկեղին օրինակ վերաբերվում, շատ լուր ու մունջ կարող է անցնել այդ ճանապարհը, եւ արդեն կինը տեղեկանա դրա մասին, երբ ունենա ցավեր, իսկ դա արդեն լինում է վերջին էտապը, հա, ծվարանի քաղցկեղը, այսինքն երբ արդեն դիսիմինացված քաղցկեղը դառնում եւ տալիս է մետաստազներ դեպի լյարդ, դեպի որովայնամիզ, դեպի թոքեր, դա արդեն իհարկե ուզում եմ ասել, որ լինում են նաև լուր դեպքեր, եւ մենք այդ թեմային անպայման առաջիկայում կանդրադառնանք բժշկուի։ Այո, այո, շատ կարևոր է, լինում են իհարկե լուր դեպքեր, եւ այդ պատճառով պետք է եւ եկեք չմոռանանք, որ զննումը գինեկոլոգի մոտ դա ոչ միայն արգանդ, հեշտոց, ձվարաններ, այլ նաեւ կրծքագեղձ։ Շեշտը դնենք նաև կրծքագեղձի վրա, որովհետև կանայք միշտ բոլորին խրախուսում ենք, պետք է պարբերաբար շոշափեն իրենց կուրծքը, եւ եթե հանկարծ նկատում են իրենց համար ոչ բնորոշ, ոչ սովոր փոքրիկ նույնիսկ կոշտուկներ, շտապ պետք է դիմել բժշկի եւ անցնել հետազոտություններ։ Մամոգրաֆիա, կրծքագեղձի սոնոգրաֆիա, այստեղ արդեն 40 տարեկան լրացած կանայք արդեն մամոգրաֆիա եւ սոնոգրաֆիա պետք է անեն տարին գոնե 1 անգամ։ Հետևողական սա եւս սկրինինգային ծրագիր է, կանակ եւս հնարավորություն են ունենում պարբերաբար ծրագրերը լինում են առկա, հնարավորություն են ունենում նույնիսկ անվճար ձևով այդ հետազոտությունները անցնել։
Եվ վերջում բժշկուհի ձեր խորհուրդը հայ կանանց։ Խորհուրդ կտամ, որ թերապետ, ինչպես տեսանք, թերապետում են ինֆորմացիային, այլ նաև կիրառել իրենց կյանքում, որովհետև մեր հայ կանայք, այն մարդիկ են, ովքեր որ սերունդ են տալիս, եւ պետք է լինեն առողջ, որպեսզի կարողանան նաև առողջ սերունդ տալ, որովհետև մեր հանրապետությանը պետք են առողջ, պինդ զինվորներ։ Շնորհակալ եմ մեկնաբանության համար։ Ձեզ էլ շնորհակալություն։ Հիշեցնեմ, որ Մեդմեդիայի տաղավարում կնոջ առողջություն հաղորդաշարներ։ Միջնորդ հանդիպում։